ժողովրդյան հոկտեմբերի 10-ն է, նոյեմբերի, նոյեմբերի 9-ն ենք, 2019 թվական, նոյեմբերի 9-ն է, մենք Շիրակացի ով եկանք, հիմի դառնանք դեպի աջ, այս փողոցը մի նայեք ինչ փողոց է, այն է կճամպեք. Այս փողոցի անունը շատ հանելուկային փողոց է, բայց երտանք նայենք. Միստերս ծաղթին երտանք. Կաննենեք ես փողոցի ինչ փողոցի որ? Կամո. Կամո? Դու չես եք կամո չայի ժողովուտը։ Կամոն են դեմինն է, ստես փողոցի, սկաշ փողոցի ինչ է։ Կախարտական փողոցներ են ժողովուրջը, անանուն, գնա մեկ կոմով, գնա կամեն կոմով, կամեն կոմով, սավոր չեն, աշկիս, հետո քարտեզով նայենք, ժողովուրդ ջան, սպես վիճակներ են ստեղ, գնա, գնա, արագ գնա, ես փողոցը անունը չտեսնուք, մենք տուպիկ եկանք աչկիս, հա, աստաղ տուպիկ եկանք, վրանք ետ երտանք, լավ, աշմենուգից ժողովուրդ, տեղ տուպիկից ետ եկանք, սկանա երտանք մի մյուս կողմով փողոցի, Հեկյատային փողոցներ են էլի, փողոցի մեջտեղը տուն սարկաված, բաժանած երգում ասի, անհայտ փողոցներ, երտանք տեսենք ես փողոցը ուր գտանի, այսպես ավտո ով էր տես է, 21, ենք ով, աջ, մենք շենքի հայատով էլ, ժողավուրդն է նստած իրանց համար գյալաջիկ են է, անը ստատիկի իշկ են է, ես մարդն էլ սպասիկը երվի մի մարդը մանցներ մի պարը մետը խոսը, տեղից աչ, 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 ու եմ փողոցը վծաղ, նա վերնագրերի մեջ գտնինք է, քարտեզով գտնինք ինչ փողոցներ էին սանք, ստեղից մեր ապեմ հելը կանգնի, տեսնուք ստիցուլ երտանք, ստեղից երևի հարկչիմ առաջ կնա, առաջ կնա, տեսնում առաջ երտանք, թե ծա, ինչ ճամպեք կան ստեղ, չէ ընտեղ ծոր է կիշնի, վսյա ծաղ, ստեղաները նգարել եմ, տեզող պճող կար, ինչ կար, հատի այլի ավտոները, you
այստեղ փողոցներ կան, այսիկ դիա, այս արգսյան, ինչ որ այս արգսյան փողոցը։ Կեցի, կեցի, ընդեղ չենք գնում էր տա, այս փողոցը, այլ ետոր այս փողոցը վերտանք, փողոց չէ էլի, չի դեմ ինչ է, բայց հնարավոր վարյանդ կա, կամաց կամա, չենք գրնա։ Չէ, դա վստեղ մետ տեղմ կայնի, ես երտամ վրամ կան, վստեղ մետ տեղմ կանգնի, ես նեղարը լղով երտանք տեսնք ինչ կաստեղ։ Ճամպայ փողոցը ինչ էպ, դի անուն ունենը, չի կեն անուն չունենը։ Այնք է եվ արստեղ տոմի գեղե ինչ որ, այս էլ հուշարձան է։ Հուշարձան է, ինչ որ հիշատակություն չկա կրած, ինչ է կրած, անի հազարամյակ։ Անի հազարամյա, այլ է, անի հազարամյա, այսպես հուշարձան կա, ժողովրդ լենագան, օրինակ ես առաջի անգամ տեսա, այսպես չէի պատկերացնել, պես բան կա, դուք էլ մեծ մաստը երևի չէիք պատկերացնել, ստեղ պես բան կրնայեղնի, բացի ես մայլի ժողովրդից։ Այսպես երևի ձոր կիշնի տեպի, որ իշինչ պտի եղնի, ոդի ճամպա այստեղ, որիշ բան չկա, չէ, ժողով չան, ստեղ սպես ոդի ճամպա է, հետ չեք սետ ասիկ լենագանի, կենտրոնում է պաստորեն, ես երևի կիշնի ստադիոնի հետև էլի այդ ճամպեքն է, ստադիոնի հետև ստեղ առաջ այգիներ էին, ծառներ էին, բաներ էին, այդ տարածքն է, հեմ էլ սպես։ Ես էլ է թուշարձանի մեմ ասնիկն է պաստորեն, ես կամարները։ Ան ես էլ ճերմակ հիվանդանոսն է պաստորեն։ Հետևի մարսնենք,
Малын нэр понсгэн хэн ч урсгүй хүмүүс. Ярас нэргүй дарап мэг. Хорин ноги хамар. Айс Поготов Саргас юм. Гэшнэг дэби Айс Поготов Айс Поготов Верча Анда Попохан Эдэвит Сарг Мэнгстэг нэг орэл энг, ерэвэй мэд орэй маарраш. Дэ хэмэстэг спэс тобоху тюнээр энэ гээр. Эгэн папахан жоғы бүрт. Эсэл сэку сэра. Асгцаг чэк хэм юрдэгэнг. Захов айс үүцэмб. Гэлнэнг тэби палигонэ ширагадзи погосэ. Айс үүцэмб. Гэртанг тэби горгисад. Эс үүтсан пэл үүгээгэл тэя гэгадсан жаама кэмпэта Эээ анаруг хвац Эдэлэнг нэгарэл Тэя эсэл пажар нэнэ Мэнг Спэс Մեր գար մետր վարել աչի վերա չերմա կիվանդանոս Մեր խոսկով ժողովուր ճան Սպես էր մեր կաղաքն եսօր Մեր սպասերում Լավ մենացեք